You wanna go, dude? No, there's little walls here. Why don't you just come here? They're not bodies to me. Like river. You see? There were walls of the forest. There's nothing. That's not even possible to see. It's like double, Jim. Mm-hmm. One on this end. I believe you. Hi. Տելում ես ինչ սիրուն աստեղ, մամա։ Իս ես ու ջիմա ընդեղ պաչ պչվում ենք, նկար ունենք, բա պասոս տայ համար։ Նայ դրմերը, բատովաները, ինչ համնացով գիտ ինչ համ բարձր այլ է։ Հագոնեցտե, գնաց են բանի վրա կանգնեց, այս սիրոս կան իրան հիղում չէ կորվորում։ Չմ բլով, չպատողանները պատմա է, չմա։ Հեղաբուս է, բաղմաց, մաղթենակ, հա։ Հաղմաց, հաղմաց ապոտ է առաջ կանգնեց, հա։ Մամա, որ ես վազում մենակը։ Պադաշվի։ Մի հատ բաբուլ թվի զաժի կալկը եմ, թե տենամ կարողա, մեջը մի թիքյա գազրունի։ That is the way how you go through that, like when it's snow, we walk by these poles, go through top of them. Oh, God.